խմբի ղեկավար Համեցիկ պարոն Քոչարյան ամբյոնի մոտ։ Շնորհակալություն պարոն Բաքոյան, նախ շնորհակալ եմ, որ այս լսումները այսօր դարձավ իրականություն, որովհետև հիշում եմ 18 թվականի փետրվար ամսին Երկդաշնքի կողմից նախաձեռնվեց լսումներ մարտի 1-ով, որտեղ հիմնական զեկուցողը ես էի, որպես փաստավակ խմբի անդամ։ Այստեղ շատ հիշատակվեց փաստավակ խմբի կողմից հավաքագրված փաստերը, նաև խոսվեց դրանց ներառումը եվրոպական դատանի կողմից, որովհետև իշխանությունները նպատակ չէին դրել, որպեսզի տեղեկատվությունը հասանելի դառնա նաև բարձրաստիճանի դատարաններին, ավելին, իշխանությունները խնդիր էին դրել ամեն ինչ կոծկելու։ Եվ փաստավակ խմբի ստեղծումը մի քանի этаպով եղավ։ Հիմա պարոն Եգորյանը, որին շատ շնորհակալ եմ իրավական պարզ լեզվով բացատրելու համար, որտեղ իրավական լեզվն այնուամենայնիվ լինում է նաև շատ բարդ հասկանալու համար, եւ դուք կարողացաք մեզ տեղեկացնել, թե ինչ փուլերում ենք գտնվում 2008-ից անցել է 17.5 տարի, եւ մենք ունենք այդ որոշումը։ Ես ափսոսում եմ, որ ՄԻԵԴ-ի որոշումը կայացրեց ՄԻԵԴ-ը։ Այդ որոշումը պետք է կայացներ Հայաստանի Հանրապետությունը։ Այդքան մարմիններ ունենք Արտադրության նախարարություն, գլխավոր դատախազություն, որից մեծ ակնկալիքներ ենք ունեցել, եւ պարոն Տիկին դատախազին, ես երբ որ մենք ընտրում ենք, ես իմ համար ասել եմ, որ մարտի 1-ի եւ հոկտեմբերի 27-ի իմ առաջնահերթությունների մեջ է մտնում մեր երկրի համար, եւ ստացել եմ հավաստիացում, որ դա նաեւ առաջնահերթությունների մեջ է մտնում, ապագա գլխավոր դատախազի համար, բայց այս տարվա գլխավոր դատախազի զեկույցից բացակայեց մարտի 1-ի եւ հոկտեմբերի տարեկան զեկույցի ընթացքում մասը, բայց դրա մասին չեմ ասում։ Հիմա դուք հիշատակեցիք Վահե Գրիգորյանին, բայց ինքը ՄԻԵԴ-ում է, եւ հիմա ես չգիտեմ, գովեմ դա հետևանք կունենա Վահեի համար, թե չէ, որտեղ Վահեն մինչեւ իշխանության մեր գալը հսկայական ծավալի աշխատանք էր կատարում եւ կատարված էր, որ մարտի 1-ը որ գարնան առաջի օրներ հիշում եք կորսված գարնան առաջին հենձվանում Նիկոլ Փաշինյանը ասում էր ժողովուրդ վաղը մարտի 1-ն է գարունը, բայց թողեցին այդ գարուն, ինչի, որովհետեւ սահմանական դատարան պետք է մտնենք եւ սահմանական դատարան մենք չկարողացանք մտնենք, Ռոբերտ Քոչարյանը ճիշտ հիշատակեցիք։ Փետրվարի 23-ին կարծեմ, որ Մոսկվայից գալուց մի անգամից հավաքել էր ուժայիններին եւ հաթաթա երթվել, ուժայինները մի քիչ վախեցել էին։ Այդ հաթաթան շատ ծանր նստեց մեր երկրի համար, դա ծնեց մարտի 1, որովհետեւ այդ հաթաթայից հետո պլանավորվեց կեղծիքների մի ամբողջ համակարգ, որը իրականացվեց այն ժամանակվա ազգային անվտանգության ծառայության կողմից, դա կոչվում էր գործակալների կողմից ստացված տեղեկություն, որը իրացրեցին ներքին գործերի նախարարության միջոցով։ Դրանից հետո ազգային անվտանգությունը մնաց ստվերում։ Հետո ես հիմա կպատմեմ, որտեղ հայտնվեցին Ձկան խանութի այդ վերևի շենքերը եթե տեսնում եք, այնտեղ դուք դիպկոհար եք ման գալիս։ Իրանք այնտեղ էին։ Օղորմի Հրաչարությունյանին, բայց ինքը շատ բան գիտեր դրա մասին, բայց դա մեզ փաստավակ խմբին հասանելի դարձավ, որովհետև Պարլամենտական հանձնաժողովը պարոն Նիկոյանի կողմից գլխավորած մի հատ զրույց էր ունեցել, լրագրողներ, որտեղ Նիկոյանը ասել էր, որ սենց տեղեկատվություն կա, մենք դրանից բռնեցինք եւ գնացինք առաջ եւ Տիգրան Աբգարյանի սպանության պահով մեկ էլ դիպուկահարը հայտնվեց, որը շերիֆի հրամանով կրակեց։ Հետո այնպես գետնին, այսպես պլաստունսկի գնաց, կորավ եւ ոչ մեկը չկարողացավ իրան գտնի։ Դա այն առեղծվածներ են, որը սարքվում էր Աղբան Գառնիկովիչի թեթև ձեռքով, Վահագ Հարությունյանի միջոցով։ Այստեղ նշված է Դավիթը, Խաչիկ Դավթյան, Խաչիկի ոտքը Չերումուխայից պոկվել էր, բայց կախված էր մնացել։ Այդ վիճակում քննիչը հարցաքննության է տանում եւ որպեսի կորզի իր ցանկալի բանը ինչ են արել Խաչիկի գլխին։ Վիրավոր ոտքը սեղմել են։ Ես խնդրում եմ, այս հաղորդում ընդունեք, քննիչը հայտնի է եւ եթե ինքը աշխատում է, ինքը պետքա պատասխան տա։ Ես համոզված եմ, որ քննիչը չի ստացել արժանի մեղադրական եզրակացության, միայն մի դեպքն եմ ասում։ Հիմա մարտի 1-ը Սահմանական դատարանում Բաքվում եւ ներսում ավտոմատավորներ էին։ Դուք տեսել եք աշխարհում այդպես բան։ Ափսոս Վլադիմիր Վարդանը այստեղ չի, որ հաստատի, որպես աշխատակազմի ղեկավար, այդ ավտոմատավորները ինչ էին անում Սահմանական դատարանի ներսում եւ Բաքվում։ Մենք հիշատակեցինք Աֆյանին, բայց մարտի 1-ը մի քանի этаպներով է եղել այդ օրվա ընթացքում։ Առավոտյան դեպքեր, որտեղ մարդիկ գտնվում էին այդ տարածքում, հետո կեսօրը, երբ որ մարդիկ փրկվելու համար տեղափոխվեցին Ֆրանսիայի հրապարակ,
Հետո երեկոյան դեպքեր, բայց կառավարումը փոխվել է, այստեղ հիշատակվեց կառավարման երկու շտաբների մասին, ներքին գործեր ուժային բլոկ, բայց մոռանում են կառավարման ամենակարևոր օղակը, Հանրապետության հրապարակում, կառավարության շենքում, Սերժ Սարգսյանի գլխավորությամբ։ Ինչի չենք հիշատակում։ Ես ինձ հետաքրիր Աղվան Հովսեփյանը վերջին հաշվով պետքա բացատրի այդ քննչական խմբերը, որոնք ստեղծված էին, 100-ից ավել քննիչներ են ներգրաված։ Իրանք մեղավոր չեն, իրանք ուսադիր գրող մարդիկ են, նրանց պարտադրել են ապօրինի գործողություններ, բայց դա բերել է նրան, որ 17 տարի հետո միեդ նա ասել, որ մարտի մեկը բացահայտված է, որտեղ կառավարման հստակ առանցք է ունեցել։ Այո, Ռոբերտ Քոչարյանի գլխավորությամբ, իսկ ուրա Վարդան Օսկանյանը, որ աշխարհում մեկ գոռում էր, որ բանա, եկեք Հայաստանում զինված խմբավորումներ են, բայց իրականում Հայաստանում զինված խմբավորումները իրականացվում են գործող իշխանության կողմից, ավելին, դա դեռ քիչ էր։ Լեռնային Ղարաբաղից բերեցին 700-ից ավել ուսադիր գրող եւ ոչ թե շարքային ազնագազմ, ենթասպա եւ սպա, եւ տեղակայեցին կոնկրետ վայրերում, որը մենք բացահայտեցինք, մի մասն էլ գտնվում էր կառավարության շենքում։ Փաստավակ խումբը 5 զեկույց ներկայացրել, դա կոնկրետ առաջին եղել է Համլետ Թադևոսյանի մասին զեկույցը, որի հրապարակումից հետո, որը նաեւ միջազգային մեր մանդատի շրջանակում ա եղել, մեկ էլ պարզվեց, որ մենք վտանգավոր ենք։ Փաստավակ խումբը 5 հոգուց բաղկացած։ Հետո, երբ որ արդեն 18 թվականին այստեղ էի, Կոստանյանը մոտեցավ, ասեց, պարոն Քոչարյան, ես ուզում եմ դες տեղեկացնեմ, թե ոնց է լուծարվել փաստավակ խումբը, ասեց գիտեմ։ Բերեց այն դանոսը, որը գրվել է այն երբեմնի, դանոսը մի քիչ կոպիտ եմ ասում, այն հաղորդագրությունը, որ տվել է Վահե Ստեփանյանը, որ եղել է Հայաստանի Հանրապետության արտադրության նախարար, որը նաև մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի աշխատակազմի ղեկավարն էր, գրել է, որ պատկերացրեք, ընդդիմությունը փաստավակ խմբի այստեղ ազգային ժողովի տարածքում գտնող տարածքում ճնշում է իշխանությանը։ Ես եւ Տիկին Սաֆարյանը։ Լավ, ես կարա Տիկին Սաֆարյանը ոնց պետք է ճնշել։ Դա իրականություն է եղել։ Այն առումով ոչ թե ճնշումների, այլ որտեղ իրենք հասկացան, որ Համլետ Թադևոսյանի զեկույցը շատ հեռու տանող բաներ է բացահայտել։ Զեկույցը իրենք կարդացել էին։ Հիմա հարց առաջանում, արդյոք երկու մարդ ընդդիմությունը ներկայացնող Ազգային կոնգրես եւ Ժառանգությունը կարային այսպիսի զեկույց պատրաստեն։ Իհարկե ոչ։ Ինչի է ստացվել դա, որտեղ մենք ունենք հասարակության լայն շրջանակների աջակցություն։ Մենք ինֆորմացիայի պակաս չունենք։ Պատկերացրեք, այս շարժումը մարդիկ, մասնագետներ, նաև գործող իշխանության շրջանակում ազգային անվտանգության ծառայություն, անուններ չեմ տակ, չնայած Սամվել Հովհաննիսյանի անունը տվել եմ, դժողների եւ աջորդները Սամվելի հետ շփվել են, ճիշտ է։ Փայլուն մի քննիչ, որին հոկտեմբերի 27-ի գործով, որը արդեն դուրս էր եկել, թե Մեկուսարանում հոկեմետ դեղերը ով է տվել, նրան անմիջապես Աղվան Հովսեփյանը քրական գործ արեցեց։ Որտեղ լիկվիդացնեն, որտեղ Սամվելը շատ բաներ տիրապետում նաև հոկտեմբերի 27-ով։ Ես հիմա Սամվելի հետ կոնտակտ չունեմ, եւ կարծում եմ իր աջակցությունը ինձ եւ Տիկին Սաֆարյանի եղել է հսկայական։ Էլի եղել են իրավաբաններ, ասենք Դավիթ Հակոբյանը, որը տուժող էր հոկտեմբերի մարտի 1-ի գործով, եւ ինքը որպես բարձրակարգ իրավաբան, կարծեմ պարոն Վարդանյանց կուրսեցի էր, ինքը մեծ աջակցություն է ցույց տվել զեկույցների պատրաստան։ Հիմա զեկույցների մասին չի։ Ինչ պարզվեց Համլետ Թադևոսյանի պարագայում։ Սկսեցին թե փորձագետներին, թե քննիչներին գցեն ծուղակը, ստիպված որպեսզի ասեն, որ ցուցարարներն են նռնակը նետել, սկզբից ասեցին F1 գրանատ։ Դե մոռանում են, որ ես գոնե Պաշտպանության նախարարությունը բարձր պաշտոնում մնացել եւ F1 գրանտը պատկերացնում եմ։ Եթե դա գցեն ցուցարարները, այնտեղ ոչ մեկը սաղ չեն մնա։ Նեղ միջավայրում։ Հետո ասին, չէ, RGD-ա։ Դա էլ չէր ստացվում, որովհետև RGD-ի պարագայում պետքա բեկորային վնասվածքներ հայտնաբերեին փորձագետներ, որ այդպես էլ չէր հայտնաբերվում։ Հետո պարզվեց, որ Համլետ Թադևոսյանը իր գրպանի այստեղի մասում ունեցել է ձայնազդանշանային նռնակ, որը ամենայն հավանականությամբ պայթել է, երբ որ ընկել է գրպանից, իր համապատասխան օրգանների շրջանակում գետին չհասած։ Եվ ինքը մահացել է ոչ թե դրա վնասվածքից, այլ շոկից։ Վնասվածքի շոկից։ Այդ ամբողջը իրականացրել ենք, հայտնաբերել ենք եւ հետո կանչել ենք այն վաշտի բոլոր այն զինծառայողները, որոնք բեկորային վնասվածք են ստացել, չգիտես ինչի հետևի մասից, ոտքերի։ Եվ ոչ մեկի մոտ բեկոր չի հայտնաբերվել, կասկածելի է, չէ։ Ինչպիսի կեղծիքների մեքենային անում։ Երբ որ փորձագետին, եթե կորսված գարուն նայել եք, ես հարցնում եմ, տղա ջան, դու վերջը դատվելու ես, այս ինչ ես գրել։
Կոշիկների մեջ ստիպված բռնում են RGD-ի դետոնատորի բեկորները դնում են, այլ չէին իմանում ոնց նկարագրեն, որտեղ հետո են դրել։ Դրանք փաստեր են։ Դա կազմակերպված բնույթ է գրել այս ամբողջը, եւ այդ կազմակերպված բնույթը, ինչպես նշեց պարոն Իգարյանը, դետալային չի, խմբակային է եղել։ Զեկույցներից մեկը շատ կարևոր։ Այստեղ հարց հնչեց համազգեստների մասին։ Հայտնի ցանկը, ցուցակը, այնպես չի որ ցուցակը հենց այնպես հայտնվել է փաստավակ խմբում, կոնկրետ իմ ձեռքում է ցուցակը, բարձր որ եկել է բանակից, որտեղ իրային պահեստում էլի ազնիվ մարդիկ կային։ Բայց ես չի խմբում ասում, թե ուր եմ առաջարկում գնանք իրային պահեստ եւ ինչ եմ այնտեղ տեսնելու։ Բոլորը տեղը չէին իմանում, բայց քանի որ չէին կարող մերժեին, մենք մեքենայով գնացինք իրային պահեստ, որպեսզի ժուրնալը բացվի եւ ես ասեմ, այ այստեղից է դուրս եկել այն համազգեստները, որը բաժանվել են խմբերին, ապօրինի զինված խմբերին։ Զենքը հետո հայտնաբերվեց Արտաշատում։ Ես չգիտեմ, այդ փաստերը այդ 600 հատորների մեջ կան թե չկան։ Սրանք լուրջ արձանագրումներ են, որոնք գտնվում են փաստավակ խմբի արխիվում։ Ընդ որում արխիվը երկու ֆլեշկաների վրա էր, 1 տերաբայթանոց։ Մեկում, երբ որ փաստավակ խումբը հարցեր էր տալիս հրավիրյալներին, նրանց գլուխի չէր երևում, միայն դաստակվի գլուխներով։ Եվ մյուսը, որ ազգային անվտանգությունը իր համապատասխան կառույցների միջով մեզ էր ձայնագրում։ Երկուսն էլ պարոն Վանեսյանի սեղանին եղել են։ Ես չգիտեմ, հիմա շնորհակալություն եմ հայտնում Սասուն Խաչատրյանին, որտեղ Սասուն Խաչատրյանը մեր առաջի հանդիպումը մի քիչ բարձ ստացվեց, բայց հետո մեր համագործակցությունը շատ էֆեկտիվ էր։ Երկու բաներն էլ ինֆորմացիաները գտնում էր իր մոտ եւ իրանք մեծ ծավալի աշխատանք են տալիս։ Ես համոզված եմ, որ այդ ծավալի աշխատանքը ունի շարունակություն։ Ես հիմա բան չեմ անում, բայց կուզեի, որպեսզի մենք արձանագրենք 301 հոդվածը։ Այդ հոդվածը միշտ կար, Դավիթ Հարությունյանը ոնց մտցրել էր, փառք ու պատիվ իրեն նույն ձևել հանեց։ Հանեց այն ժամանակ, երբ որ Ռոբերտ Քոչյանը մեղադրվում էր արդեն իշխանության յուրացման հարցում, սովորական կարգի խափանման միջոցով։ Հետո մենք 3 ճիշտ եք ասում, դատավոր ենք ընտրել, կարծեմ, Սամական դատարանի։ Միաձայն անցրել Հրար Թոմասյան, ապրենք, հրաշք։ Հիմա աշխարհի շատ երկրներում այդ հոդվածը գոյություն ունի, որտեղ այդ հանցագործությունը կա։ Հիմա մենք հանեցինք, որպեսզի Ռոբերտ Քոչյանին դուրս գա եւ դուրս եկավ։ Հիմա միեդը մեզ տվեց հնարավորություն ասելու, որ մարտի 1-ը բացահայտված է, միարժեք։ Բացահայտված է իմ համար, որպես փաստավակ խմբի անդամ եւ շատ ակտիվ, մարտի 1-ը բացահայտված է եւ մեր ժողովրդի համար, մարտի 1-ը բացահայտված է եղել լիարժեք, այդտեղ կասկած չկա։ Գիտեմ, որից հետո էր, բայց ինչքան մարդու իրեն քննիչների, ուժային կառույցների, հիմա Աֆյանին ենք դատում, շատ լավ։ Ժամը 6-ից հետո Աֆյանը եղել, Աֆյանին ասել են դու գնանք ում, դու բան չես հասկանում։ Բայց դեպքում կառավարության շտաբը ինչ արել։ Տիգրան Թորոսյանը այստեղից ծծվում էր։ Ավտոմոբիլները հանում են, ավտոների հետևից կրակում են, հետո ումյադարի տղաժան ով է քեզ ասել կրակել են։ Վերջի ոչ մի փաստ չգտնվեց, որ ավտոմատ հանել են ցուցաներ եւ կրակել են։ Նռնակը այդպես էլ չհայտնաբերվեց այդ ցուցարը չի հայտնաբերվել։ Մի հատ հետո ինչ որ մի հատ ծուռ ավտոմատ են գտել, ասել են էդի ոնց որ թե ցուցարի մոտ էր, բայց Խաչատրյանի բանը մեքենան դիմակահար կրակոց է ստացել։ Իրանք գտել են հետո այդ կողքը դիմակահար կրակոցը Չերոմուխայի պարզ գիտեն ով էր։ Այդ մարդը հիմա վաղեմության ժամկետով բոլոր ազատ են։ Չերոմուխա կարող են կիրառեն կոնկրետ խմբեր, կոնկրետ հրամանատարի գլխավորությամբ։ Հիմա դուք միանգամից երբ որ Քլոյանը կարդացել էր մեր այդ զեկույցը հատուկ միջոցների, միանգամից հասկացել էր իր տղային ով կարար խփացել էր։ Ճիշտ եմ հիշում։ Միանգամից, դա պարզ էր, բայց քննությամբ կարելի էր դա հասնել։ Հիմա նա էլ իդենտիֆիկացվում է այդ կրակոցը, չի իդենտիֆիկացվում։ Եգորյան նշեց մի իրավական լուծում։ Մենք կգնանք այդ ճանապարհով։ Չէ, եթե մենք գնանք այս դետալներով, մարտի 1-ի բացահայտումը, ինչքան էլ մի է դասի որ բացահայտված է, որտեղ կառավարման շղթայի մեջ պետք է գտնել։ Ինքը մնալու է այդպես էլ բան են գալու, հետո բան է լինելու, այսպես գնալու ենք։ Առանձին դրվագներ է լինելու։ Այդ դրվագներով ինչ մեղադրանք կլինի, չգիտեմ, բայց եկեք գնանք ավելի պարզ ճանապարհով։ Մի դա տվել է մեզ այդ հնարավորությունը։ Եկեք 300.1-ը կարող է հիմա բարդ իրավական մեխանիզմներով, չգիտեմ, մենք կմոտենանք այդ հոդվածին ունենալու, բայց դրա փոխարեն կա մեկ այլ հոդված, որը մեզ տալիս է հնարավորություն բանանելու, կամ Տիգրան Աբգարյանի սպանությունը, ջայլ տղա ներքին զորքերի։ Ես ասում դիպուկարը հայտնվեց այն ժամանակ, երբ որ չէր բացատրվում ով խփեց Տիգրան Աբգարյանին, շարքը կանգնած է Լեո փողոցում։
Դա խփեցին, մեկ էլ շերիֆը նկարագրում է, որ իրան զեկուցեցին, տեսան դիպուկահարին կրակեց, հետո սողալով գնաց։ Հիմնավոր չի, ծիծաղելի է։ Եվ այս ամբողջը ունեցել է իր ղեկավարները, ճարտարապետները, հանրապետության նախագահի գլխավորությամբ, 3 շտաբները, առավոտյան Ազատության հրապարակը, մեռանք ասելով ժամը 6:35 ասկսե, ասում է, չէ, դուք ձեր ժամացը սխալ աշխատել, ժամը 7-ին է։ Ինչ որ քրեական օրենսգրքում գրված է, որ քննչական գործողությունները պետք է լինի ժամը 7-ին։ Կազմակերպված էր, չէ՞։ Ակնհայտը ասում են, չէ, չի եղել։ Թամամյան հովիկը ուրեմն զենքեր էր գտնում, չգիտեմ ինչ որ շպրտած զենքեր, բայց այդպես էլ այդ կտրող, ծակող, փայտերը, գործիքները, քարերը, ով դրեց, ինչ արեց, մեղադրյալ կա թե չկա, չգիտեմ։ Բայց քաղբանտարկյալներ 100-ից ավել մեր ինքերները։ Մեկ-մեկից պայծառ տղաներ, որոնք կանգնել էին մեր երկիրը առողջացնելու ճանապարհին։ Բոլորը մի համախմբվել էին։ Բոլորին տարան մեկուսարան, բայց մեկուսարանը առողջացավ, ասեմ ձեզ։ Բառից բուն իմաստով, իհարկե մենք կորուստներ ունեցանք, հետագայում առողջության լուրջ կորուստ ունեցան մեր ընկերները, Միասնիկ Մալխասյան, Սողովը եւ այդպես։ Շատերը նաև կյանքը կորցրեցին։ Հիմա գալիս ենք, արդարություն ենք փնտրում, արդարությունն էլ է մեր ձեռքին։ Հարգելի գործընկերներ, միեդը տվել է այդ հնարավորությունը։ Տվել է, եկեք օգտվենք։ Եվ ակնկալում եմ, որ այսքան տարիներից հետո այդ հնարավորության իրավական ձևակերպումները պետք է գտնենք թե պարլամենտի, թե արդարադատության նախարարության, թե ուրեմն գլխավոր դատախազության, թե քննչական մարմինների, որոնց աշխատանք երկու ղեկավարները շատ բարձր են գնահատում։ Հատկապես, երբ որ ազգային անվտանգությունը Պողոսյանը ղեկավարում էր, այնտեղ իրենց փոքր խմբով իրանք շատ ավելի նյութական մեր կորուստները հետ բերելու հնարավորություններ են ունենում։ Հատուկ քննչական ծառայությունը, որ դարձավ նաև հակակոռուպցիոն կոմիտե, այսօր էլ այդ հատորները պետքա դարձնեն այնպիսին, որ մենք մեր խնդիրը կարողանանք լուծենք։ Տիգրան Աղբարյանը ասացի, չէ, ամենահրեշավոր բաներ։ Կադրերը դնում ենք, ասում ենք, նայեք, սպան ոստիկանության դիպուկահար հետևից 9 մմ-նոց ատրճանակով կրակում ցուցարողությամբ։ Մի մարդ ունենք, որ մեջքից մահացու վիրավորում է ստացել։ Բալավ, այդ մի ոստիկանին, բան չէ, լավ այդքան զենք, ավտոմատ, այն խեղճ դաստակը վենք, թե մի հատ Ուզբեկստանում ծառայություն անցած, ներքին գործերում, զորքերում բաժնիկ պետեր, ասում էր 060 բանը, ավտոմատները լսեցի, մինչև այդ ավտոմատ չկար, բերեցեցի սենց բաժանեցի, ես հարց եմ տելի, ոնց, քո կյանքում դենց հաճախալ են ու բաժանես, դա ասում է չկար, հիմա եղավ, իա։ Բանը, BMP-ն, հանեցին քսեցին ցուցարների մեջ, մեկը պատժեց դրա համար, ասում եմ, այդ հանել ենք, որ ժողովրդին վախացնենք, բա ասում եմ, բանը, պուլիմյոտը, որ դրած է վրան, դա ինչի համար էր, կարար կրակեր, այդ սաղ պարսը, այդ բոլոր զեկույցներում կան, այդ զեկույցները իր աշխատանքը 17.5 տարի հետո տվեցին, իրանց պտուղները, և այդ պտուղները տվեցին միեդի լեզով, դա պետք է տային Հայաստանի Հանրապետության համապատասխան կառույցների իրավական որոշումների միջոցով, դա չի եղել, բացի մեկ եք միեդից շնորհակալ լինենք և գնանք առաջ, դա կլինի արդեն իրավական բացահայտումը, ես չգիտեմ 300.1 կլինի թե չէ, բայց Դավիթ Հարությունյանը մեկ-մեկ պետք է հարցնել, դու հրաշալի 13 տարեկանում բարձրագույն կրթություն ես ստացել, բա ափսոս չէ կրթությունը բերեցիր, որպեսզի խառնես երկիրը իրավական տեսանկյունից։ Սա էմոցիաներ են, բայց սա էմոցիաներից զուտ նաև փաստացի նյութեր ունենք, որ մեզ այդ հնարավորությունը տալիս է։ Եկեք օգտվենք այդ հնարավորությունից։ Հրաշալի աշխատանք կատարել են մեր ընկերները, չգիտեմ, այ անտամ թե չտամ, տամ։ Չէ, եթե վնաս չի տալու, տամ։ Որտեղ Վահեն այն իրավաբանն էր, որը նաև պատրաստեց Սամրական դատարանի այն, որ տանայինք, տեղափոխեինք այդտեղ խնդիրը, եւ քանի որ Սամրական դատարանի վրա վստահ չեն, որտեղ 2003-ին Սամրական դատարանը այնուամենայնիվ կայացրել է Ռոբերտ Քոչանին ոչ հաճելի որոշում։ Չէ, հանրակրվեի հետ կապված։ Իրանք այդտեղ էլ ռիսկ տեսան, ասին, արի այլավ ավտոմատներով շարվենք պատերի տակ ներսում, հանկարծ դատավորների մտքով ուրիշ բան չանցնի։ Ուրիշ բաներ էլ կարամ ասեմ, բայց եթե քննությանը հետաքրի, ես կարող եմ գնալ ձեր մոտ կամ եւ ասեմ այդ օրը, որ դատավորի հետ ինչ ճնշում է եղել։ Այն ինֆորմացիան, որ ես տիրապետում եմ որպես փաստավակ խմբի անդամ։ Կարծում եմ դա ձեզ շատ կհետաքրքրի։
Այսքանն է ուզում ասել, եկեք Շնորհակալություն, այս լսումները Հակոբյան։ դարձնենք մեզ մարտի 1-ը էջը փակելու հնարավորություն։ Շնորհակալություն, շնորհակալություն Զեկույց